կարող եք նկարագրել նրան մեկ բառով. I reach to touch the walls around me. The shadows of the night. Աջակցություն. Երբ 1988-ի երկրաշարժն ավերեց մեր սպիտակ քաղաքը, նա մեզ հույս տվեց եւ բոլորիս կողմից որպես հայր ճանաչվեց. Dans le petit bois de trousse chemise. Vocation chou. Նա դարձավ 20-րդ դարի լավագույն երգիչ երգահաններից մեկը եւ ինչեւ այժմ էլ ոգեշնչում է ամբողջ աշխարհի ստեղծագործողներին։ Ճանաչում։ Նա երբեք չի մոռացել իր արմատները։ Երազանք։ Ես հնարավորություն ստացա ուսանելու Ֆրանսիայում շնորհիվ նրա տրամադրած կրթաթոշակի։ Եվ այսօր ինքս էլ հետևելով նրա երազանքին օգտվում եմ մյուսներին։ Լուիս։ Երբ փոքր էի եւ Երևանում օրական գոնե 2 ժամ լույս էինք ունենում, դա հենց նրա շնորհիվ էր։ Նրա տաղանդն ու մեծահոգությունները ինձ լուսավորեցին, ու այդ լույսը մինչ օրս առաջնորդում է ինձ։ Accrocher ces lilas jusque sous nos fenêtres si l'humble garni qui nous servait de nid ne peut Նրան նվաճումներն ու կամքի ուժը ինձ ոգի շնչում են նոր բարձունքներ գրավելու Ստեղծարար Նրա վճռականությունն ու տաղանդը նրան թույլ են տվել ընդլայնել արվեստի սահմանները եւ ստեղծել երգի ու երաժշտության իր ուրույն ոճը։ Աշխատանք Նա ամբողջ հոգով ու երանդով նվիրված էր իր գործին։ Եվ այդ նվիրումը մեծ ազդեցություն է ունեցել մեր կյանքի վրա։ Նա առանց ոգնելու աշխատում էր և բեմում, և տանը։ Ժամանակն է, որ բոլորը բացահայտեն նրա կյանքի ու գործունեության տարբեր կողմերը և այն ամենը, ինչ նա այդքան արժևորում է։ Մեր գործընկերների և աջակիցների շնորհիվ ամբողջ աշխարհում իր տեսակով եզակի վայր կստեղծվի Երևանի սրտում։ 20-րդ դարի մեծագույն արվեստագետներից մեկի աշխարհասփյուռ ժառանգությունը ներկայացված կլինի Հայաստանում, Եվ որպես արժեքավոր տեսաժան վայր այցելուներ կգրավի ամբողջ աշխարից։ Շարլ Ազնավուրի կյանքի անհավանական պատմությունը գիտելիքի ու ոգեշնչման աղբյուր կդառնա ապագա սերունդների համար։ Այցելուները կկարողանան բացահայտել նրա կյանքը, սկսած բեմը գրավելու համեստ փորձերից, ինչպես նաև դիտել նրա համերգներից 3D ձևաչափով։ Այն կլինի Երևանում առաջին մուլտիմեդիա թանգարանը եւ աշխարհում առաջին թանգարանը, որտեղ հերոսն ինքը Շարլ Ազնավուրը կպատմի իր կյանքի պատմությունը ձայնագրած աուդիոգիդի միջոցով։ Կարող եք նկարագրել ձեզ մեկ բառով։ L'amour, l'amour de l'humain, en commençant par ma famille, mes amis, mon public. L'amour pour les autres, quelle que soit leur religion, leur couleur, leur race. L'amour de l'humanité, quoi. La misère serait moins pénible au soleil. Il me semble que la misère serait moins pénible au soleil. La, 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 la.